գրչով երգեցի փառքեր, քեզի ընծա, իմ հայրենիք։ Սոսյաց անտառէն էի զայն կտրեր, քեզի ընծա, հին հայրենիք։ Եղեգնյա գրչով երգեցի քուրմեր, ընդ եղեգան փող լոյս ելաներ։ Դանիել Վարուժան։ Արևմտահայ գրականության երևելի դեմքերից մեկը՝ Դանիել Վարուժանը, ով ծնվել է 1884 թվականին Արևմտյան Հայաստանի Սեբաստիա նահանգի Բրգնիկ գյուղում, թեև ապրեց կարճ կյանք, բայց մի նոր էջ բացեց մեր գրականության անդաստանում։ Վարուժանը մեծացել է երկրի գեղեցիկ բնության մեջ, իրենց գյուղի գետեզերքներին թախծող ուռիների օրորի տակ։ Դեռ հազիվ ես թիթեռնիկներ որսալու հասակիս մեջ հայրս պանդխտած է Պոլիս, իսկ մայրս ձմեռային երկար իրիկունները թոնրատունը նստած երևակայությունս օրորած է ենիչերներու եւ գայլերու պատմություններով, երբ Մեյրեգումի հովը կու գար բուխարիկին մեջ մերթ ոռնալ եւ մերթ դևի ձագի նման լալ։ Վարուժանը գրաճանաչ է դառնում գյուղի վարժարանում, իսկ 1896 թվականից ուսումը շարունակում է Պոլսում, որտեղ նրա ապրած տարիները զուգադիպեցին Համիդյան ջարդերին եւ որոնք ծանր հետք թողեցին դեռ պատանեկան տարիքը չբոլորած տղայի վրա։ Այդ օրերին շատերի հետ բանտարկվեց նաև Վարուժանի հայրը։ Տարիներ անց բանաստեղծը իր գործերից մեկում գրում է. «Դեռ փոքր էի, եկա քեզի մենավոր, մութ զնդանիդ մեջ այցի, մայրս հիվանդ էր, կշրջեի ես ազատ, մեջտեղը բանտի եւ մահճի»։ Նրա մանկությունը այնքան էլ հեշտ չի անցել։ Հայրը, ինչպես շատ շատերը, պանդխտել է Պոլիս եւ մինչեւ դպրոցական հասակը Վարուժանը հորը չի տեսել։ Եւ միայն 94-96 թվականների ջարդերի ժամանակ մոր հորդորով գնում է Պոլիս, որպեսզի հորը հանդիպի եւ իր կրթության խնդիրը լուծի։ Հայրը մի կերպ ազատվում է բանտից եւ աշխատում Պոլսի իջևանատներից մեկում։ Դպրոցական արձակուրդները պատանին անց է կացնում հոր մոտ եւ ականատես դառնում պանդուխտների տառապալի կյանքին։ Բանաստեղծը գրել է. Արձակուրդներս ընդհանրապես անցած են հորս քով, Խավիար խանը, հայ պանդուխտներու հառաչանքներուն եւ վերքերու տրոփիունին ունկնդիր։ Հայր իմ, օրհնէ, դողդոջ ձեռքերդ գլխուս դիր, թող մատերդ կաթիվար, աղոթքդ եկած, հոգվույդ պայծառ խորանեն, վերջին ժամն է, օրհնէ, հայր։ Պիտի ասեմ, որ Պոլսում նա հաճախ էր մասնակից դառնում այն վայրերում, որտեղ պանդուխտներն էին, այն պանդուխտներում, որտեղ ապրում էին գավառներից եկած պանդուխտները, դժվար կյանքով ապրող պանդուխտները, եւ նրանց կյանքին է ականատես լինում։ Սա էլ է որոշակի տպավորություններ թողնում նրա պոեզիայի, հետագա պոեզիայի վրա։ 1902 թվականին Վարուժանը տեղափոխվում է Վենետիկի Մուրադ Ռաֆայելյան դպրոցը։ Բանաստեղծին գերում են վերածնության շրջանի նկարչության ու քանդակագործության կոթողները։ Երբ պիտի գայ, ով Տեր, այն օրը վսեմ եղբայրություն մարդկության, երբ իր շղթան պիտի ձգէ սրտեսիրտ մեծ համբոյրովն հաղթական, երբ հրկիզեալը չքաւոր յուսաթափ մոխրին վրա ինչքերուն, ցուրտ վիթխարի լքումին տեղ պիտի գտնայ տիեզերական օգնութիւն։ Վարուժանի պոեզիան, որ նայում ես, որոշակիորեն զգում ես, որ սա եւ հայ դասական պոեզիայից է սնվում, եւ եվրոպական պոեզիայից, եւ աշխարհի պոեզիայից։ Իսկ որտեղից նրան այդքան գիտելիքները, այդքան իմացությունը։ Եւ ահա տարբեր միջավայրեր ազդեցին նրա ստեղծագործության վրա։ Ուսումնառության տարիների տպավորությունների մասին Դանիել Վարուժանը գրում է. Երկու միջավայրեր ազդած են վրաս։ Վենետիկը իր Թիցիանով եւ Ֆլանտրը իր Վան Դիքներով։ Առաջինին գոյները եւ վերջնոյն բարբարոս իրապաշտությունը յուրոնած են վրձինս։ Քոր սնափառությունն ունիմ թաթխած ըլլալու միմիայն հայրենի հողին որդան կարմիրին մեջ եւ իր ծովածուփ արեանը։ Վարուժանն առանձնահատուկ հետաքրքրությամբ ու սիրով ուսումնասիրում էր Հայաստանի պատմությունը, հայ հին ու նոր գրականությունը։ Վենետիկում էլ նա գրեց իր առաջին բանաստեղծությունները պանդուխտների կյանքի եւ 1896 թվականի ջարդերի թեմաներով։ Այդպիսի բանաստեղծ մենք քիչ ունենք։ Երկրորդ օրինակը երևի թե Եղիշե Չարենցն է։ Այս երկու բանաստեղծների ժողովածուներին ուշադրություն եթե դարձնում ենք, ապա նկատելի է, որ ժողովածուից ժողովածու նրանք անընդհատ փոխում էին իրենց թեմաները եւ միևնույն ժամանակ ոճը, միևնույն ժամանակ մտածողությունը եւ թեմային համապատասխան բան գտնում, ձև գտնում եւ այս առումով անընդհատ փոփոխվում էին։ Դանիել Վարուժանի «Ցեղին սիրտը» ժողովածուի մեջ գերիշխողը հայրենասիրական ոգին է։ Մեկտեղվել են ցեղի մորմոքն ու արյան ընդվզումը, ապրելու հավատն ու մարդասիրությունը։ Ատելությամբ խոսելով թուրքական բռնակալության մասին, բանաստեղծը բացահայտել է նաև եվրոպական տերությունների կեղծ դիվանագիտությունը։ Աղվոր աղջիկ, ուրիշներու արցունքին, գիտես, թե որչափ աշխարհս է անտարբեր։ Շատ հետաքրքիր է, որ գիրքը երկու բնորոշ բաժին ունի։ Մեկը կոչվում է Բագինին վրա, մյուսը կոչվում է Կրկեսին մեջ։ Բագինը, ինչպես գիտեք, հեթանոսական զոհասեղանն է, որի վրա աստվածներին զոհեր էին մատուցում։ Այս վերնագրով Վարուժան նշում է, որ Օսմանյան կայսրության մեջ հայությունը բագինի վրա զոհ էր։ Բայց երկրորդ բաժնում Վարուժանը իր ստեղծագործական նկարագրին հարազատ մնալով ցույց է տալիս, որ մեր ժողովուրդը միշտ չէ, որ այդպես հնազանդ զոհ է եղել։ Նա ունե նաև ըմբոստության ոգի։ Այս կրկեսի մեջ բաժնում էլ խոսում է ժողովրդի ըմբոստության, վրեժխնդրության ոգու մասին։ Վարուժանի ձոնը վշտի և կարոտի ծանր ապրումների ամբողջություն է։ Բանաստեղծությունն ամփոփվում է խոր հավատով ու պայքարի ոգեշունչ խոսքերով։ Ու պայքար, պայքար, պայքար երգեցի, ձեզի ընծա հայ մարտիկներ։ Գրիչս եղավ անթրոց սրտերու հնոցի, ձեզի ընծա քաջ մարտիկներ։ Եղեգնյա գրչով վրեժ երգեցի, ընդ եղեգան փողբոց ելաներ։ 1905 թվականին Դանիել Վարուժանը մեկնում է Բելգիա և ընդունվում Գենտի համալսարանը։ Բանաստեղծը ուսումնասիրում է հասարակական և քաղաքական գիտություններ, սովորում գրականություն և սոցիալական ուսմունքներ։ Մեր շատ խիստ, նրբաճաշակ և այսպես դաժան ինչ որտեղ քննադատ Հակոբ Օշականը, որը գնահատում էր ամբողջ հայ գրականությունը, արևմտահայ գրականությունը, դեռ 10-ական թվականներին գտավ, որ լավագույն բանաստեղծն է արևմտահայ պոեզիայում Վարուժանը, իսկ 40-ականներին արդեն հաստատեց նրա տեղը, կայուն տեղը, որպես մեծագույն դեմքերից մեկը մեր քնարերգության, եթե ոչ մեծագույնը։ Վարուժանը, լինելով Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության անդամ, իր ակտիվ մասնակցությունն է բերում Սեբաստիայի ու Թոքատի հասարակական-քաղաքական կյանքի գործընթացներին։ Նա առանձնահատուկ հարգանք էր տածում ազգային ազատագրական պայքարի առաջամարտիկներից Սեբաստացի Մուրադի հանդեպ, նրա մեջ տեսնելով հին դյուցազունի տիպարը։ Գրող գրականագետ Հակոբ Սիրունին հիշում է. Վարուժանն առաջ ալ քերթողներու սենուդ մը եղեր էր, որ երգեր էր հայրենիքը, իր հին օրերու փառքը եւ տառապանքը զոր կապրեր։ Բայց այդ սերունդը երգեր էր միայն կարոտը հայրենիքին ու սուգը իր զաւակներուն։ Նոր օրերը ստեղծեցին մարտնչողներու եւ զոհաբերողներու սերունդը։ Ողբի տեղ կռիվը ու արցունքին տեղը զայրույթը զինեց հոգիները։ Այդ նոր օրերը ստեղծեցին նաեւ երկու մեծ երգիչներ՝ Սիամանթոն եւ Վարուժանը, որպեսզի հոգիներու մեջ բռնկող զայրույթն ու կռվին գեղեցկությունը երգեն։ Նա ասում էր, բաղձանքս այն է, որ մեր ժողովրդի համար ես այնպիսի մի ստեղծագործություն թողնեմ, որ իմ ժողովուրդը իմ նման զաւակ ծնած լինելու համար չզղջա։ Կարճ ժամանակ անց Վարուժանի բանաստեղծությունները լայն ճանաչման են արժանանում։ Նա դառնում է Պոլսի գրական կյանքի ազդեցիկ դեմքերից մեկը։ Շատ կարճատև ժամանակաշրջան, բայց այդ կարճատև ժամանակաշրջանում Վարուժանը դարձավ մի այնպիսի բանաստեղծ, որը պարզապես զարմանք է առաջացնում իր թեմաների եւ իր պոեզիայի տեսակի բազմազանության առումով։ Տեսած էի Եվրոպան։ Օգտվելով տեղույն հսկա գրադարանէն, կարդացեր էի հնդիկներէն մինչեւ Հոմեր եւ Հոմերէն մինչեւ Մետերլինկ։ Հոգիիս վրա բոցի մը լեզուին պէս զգացած էի բանուորներուն աղաղակները մէկ կողմէն, միւս կողմէն շվայտ ու արբեցող կեանքը։ Եւ ահա ասոնք բոլորը ստորագրուած յիշողութեանս մէջ եւ միացուցած հին յունական ու հռոմէական կեանքին վերյիշումներուն, յանգեցայ գրել, երբ որ երկիր, իմ գիւղս վերադարձայ, հեթանոս երգերը։ 1915 թվականներ Վարուժանը շարունակում էր լրացնել գյուղի չքնաղ երգերի հացին երգի շարքը։ Հունձք կժողովեմ մանգաղով, լուսնակը յարս է, ակոս, ակոս մանգալով, սիրածս հարս է, արտս ոսկուն է, նման բոցերու, ցորենն է բռնկեր, առանց այրելու։ Ժամանակի քննադատությունը, ինչպես նաև հետագա քննադատներից ոմանք, ասում էին, որ Վարուժանը հարազատ չի մնացել իրականությանը, որովհետև գյուղի կյանքի հակասությունները, սոցիալական ծանր վիճակը նա չի նկարագրել, իդեալականացրել է գյուղի կյանքը։ Եվ իսկապես, Վարուժանը բոլորովին նպատակ չի ունեցել այդ բաների մասին գրել։ Նրան պետք է եղել, որ սրբացնի, բարձրացնի հացի ստեղծման արարողությունը և դարձնի պաշտամունքի առարկա։ Բանաստեղծը ծրագրել էր ստեղծել նաև Գինիին երգը շարքը, հայ առասպելների ու ավանդությունների նյութի վրա։ Հայկական հոմերագիրք ժողովածուն ամբողջությամբ մշակել Սասնա ծռեր ժողովրդական վիպերգը։ Անդին, անդին կմորթեն կյանքն արտին մեջ և գաղափարը գանկին։ Վարուժանը օր ժամանակի լավագույն մտավորականներից էր։ Այս նրա բանաստեղծությունը այսօր մնացել է, բայց նրա, ասենք, մանկավարժական գործունեության, նրա հասարակական գործունեության մասին, նրա հրապարակախոսության մասին, ասենք, քչերը կան, որ պիտի պատմեն։ Գիրքը ուրիշ բան է, բայց բանաստեղծությունը, որ տրվում է մարդկանց, տրվում է աշակերտին, տրվում է բոլորին, բանաստեղծությունը անընդհատ տանում է բանաստեղծին, բայց ահա կար այդ բանաստեղծը, որը օրերի լավագույն մտավորականն էր, լավագույն ուսուցիչը, տեսուչը դպրոցի, որ նրան Սեբաստիայից և Թոքատից, ավելի ճիշտ Եվդոկիայից հրավիրեցին Պոլիս Լուսավորչյան վարժարանի տեսուչը կամ տնօրենը դառնալու համար, և ինքը չափազանց կարևոր գործ կատարեց այդ շրջանում նաև։ Սիրունին, ով քաջածանոթ էր Վարուժանին և նրա ստեղծագործությանը, հիշում է. Վարուժանը մեզի ճանչցուց ամենէն առաջ դերասան Վահրամ Փափազյանը։ Հյուրիեթեն քանի մը օր առաջ մտեր էր Պոլիս և երբ Համիդ սահմանադրություն շնորհեց, ան առաջինը եղավ, որ հայ լեզուն արտասանեց բեմերուն վրա։ Ու ջարդը իր խաղացանկին առաջին թիվը եղավ։ Այդ քերթվածն էր, որ Վարուժանին անունը բերավ ու սիրցուց։ Վարուժանը իմիջիայլոց Պոլսում հաստատվելուց, երբ որ Գենտի համալսարանից վերադառնում է, նախքան Պոլսում հաստատվելուց մի երկու տարի իր հայրենի գավառում ուսուցչություն է անում։ Այնտեղ սիրահարվում է իր աշակերտներից մեկին, Արաքսի անունով։ Շատ հետաքրքիր արկածալից պատմություններ կան դրա վերաբերյալ։ Իրար շատ էին սիրում, բայց աղջկա ծնողները բոլորովին դեմ էին այդ միությանը։ Բանը հասնում է նույնիսկ ֆիզիկական հաշվեհարդարների, բան, Վարուժանը իր նամակներում հետաքրքիր բաներ է գրում, կես զավեշտական, կես կատակային, կես լուրջ ձևով, բայց կարողանում են հաղթահարել բոլոր այդ դժվարությունները և նրանց ամուսնությունը կայանում է, և հետագայում այս կինը շատ արժանավոր կին է դառնում Վարուժանի համար։ Երբ որ նրան ձերբակալում են, առհասարակ մեր բոլոր գրողներին, որ ձերբակալում էին, բռնագրավում էին նրանց բոլոր գործերը։ Այդ թվում նաև Վարուժանի գործերն են տանում։ Բայց տարիներ հետո, երբ արդեն այդ փոթորիկը անցել էր, համեմատաբար, Վարուժանի կինը հաջողացնում է, կաշառելով պահապաններին, դե թուրքերը կաշառքի շատ սովոր ժողովուրդ են։ Մուտք է գործում այն սենյակը, որտեղ պահվում են այդ ձեռագրերը, և Վարուժանի թղթերի միջից շատ ձեռագրեր կարողանում է փրկել, դուրս բերել, նաև այն տետրակը, որ վերնագրված էր Հացին երգը։ Եվ նրա ջանքերի շնորհիվ կորիստից փրկվում է Վարուժանի վերջին գիրքը, որ չնայած անավարտ է, բայց արդեն ամբողջական տեսք ունի։ 1910 թվականին Վարուժանն ամուսնացավ Արաքսի Թաշճյանի հետ։ Նրանք երեք զավակ ունեցան։ Առաջնեկը Վերոնիկն էր, որին Դանիել Վարուժանը ձոնում է Վարուժնակը ստեղծագործությունը, երկրորդը Արմենը, իսկ երրորդը Հայկակը, որին սակայն Վարուժանն այդպես էլ չհասցրեց տեսնել։ Հայկակը ծնվում է հենց Վարուժանի սպանված օրը։ Երեքն էլ ամուսնացել են հայերի հետ, տղաները Ֆրեզնոյում, իսկ աղջիկը Նյու Յորքում։ Վարուժանը բարեբախտաբար լավ գրքեր ստեղծեց, բայց դժբախտաբար ժամանակ չունեցավ շատը ստեղծելու։ Ընդամենը ժողովածու է Վարուժանը պատրաստել տպագրության, ընդ որում մեկն էլ իրենից հետո է տպագրվել, իր մահից հետո հավաքել են, այն էլ անավարտ վիճակում հացի երգը, եւ ընդամենը 4 ժողովածու 1906 թվականից մինչեւ 15 ընկած այդ կարճ ժամանակի ընթացքում։ 15 մայիսի 1912 թվական Թոքատ։ Դանիել Վարուժանեն իր սիրելի բարեկամին Թեոտիկին ողջույն։ Հուսաս զիս այդտեղ տեսնել այս ամառ, իցիվ թե, բայց կաշկանդումներ շատ ունիմ, շատ ցավ է, որոնք զիս հոս կգամեն դեռ, երբ որ բացվին դռներեն հուսոյ։ Եվ հույսով կհուսամ, թե հուսո դռները պիտի բացվին օրմը։ Երջանկության հավատքս չէ մեռած տակավին։ Սիրտս կբաբախե եւ ինչ որ կբաբախե, կրնա խայտալ նաեւ։ Հիրավի հրենախտեն վերջ մարդ կրնա եղեր ոս փորախտալ ունենալ, եղեային պես։ Կարոտցայ ափունքները, զորս լուսնակը կկամրջեր իր ծփանուտ ցոլացումովը։ Այս անգամ քեզի մտերմիկ քերթված մն է ղրկածս, աղջկանս վրա է գրված, զոր մեզի հաճելի եղած է կոչել Վարուժնակ, հակառակ իր բուն անունին, որ Վերոնիկ է։ Միշտ քուկդ Դանիել Վարուժան։ Այդ քաղաքակրթության նկատմամբ Վարուժանը իսկապես ներքին շատ խոր հակակրանք ունի, երբեմն շատ կոշտ, երբեմն սուր ձևով արտահայտված։ Օրինակ, մի երկու տող հիշեմ, թե ինչպես էր նա վերաբերում այդ քաղաքակիրթ աշխարհին։ Դահլիճներուն փարթամ կիները կատեմ, անոնց կավատն է ոսկին։ Զիրենք սիրողը կսպառեն եւ իրենք տան շնիկ են կսպառին։ Ահա այսպես է գնահատում նա քաղաքական աշխարհի։ Իսկ դրա կողքին նա խոր կարեկցանքով եւ բանաստեղծական ներշնչանքով է գրում այն բանվոր աղջկա մասին, որ ամեն օր հազալով ամեն առավոտ գնում է գործատուն, որ իր հիվանդ մորը կարողանա խնամել։ Ահա հացին երգի միտումը եւս դա էր։ Այս սուրբ, մաքուր, աշխատանքային ստեղծագործությունը հակադրել քաղաքակիրթ աշխարհի արտաքինի փայլող, բայց ներքինից իսկապես խոր հակասություններ ապրող միջավայրին։ Սփյուռքահայ գրականության նշանավոր ներկայացուցիչներից Մուշեղ Իշխանը հետևյալ բնորոշումն է տվել Վարուժանին։ Դանիել Վարուժան տասնամյա իր գրական վաստակով նոր ակոս բացաւ հայ բանաստեղծության անդաստանին մէջ։ Անուրանալի է անոր թողած խոր ազդեցությունը հաջորդ սերունդներու վրայ։ Իր գործերը պէտք չունին յանձնարարականի։ Անոնք կարդացուեցան եւ սիրուեցան, երբ հեղինակը կենդանի էր։ Պիտի կարդացուին եւ սիրուին նաեւ գալիք բազմաթիւ սերունդներու կողմէ։ Հայ հանճարին ամենափայլուն մէկ ճառագայթն է Դանիել Վարուժան։ Չարենցը պատահական չէ, որ զարմանում էր, ասում էր, ով էր տվել նրան այդքան ուժ եւ շնորհք վերին, ասիկա աստվածային ձիրք, աստվածային կարողություն։ Ժամանակից գրողները բոլորը, պատահական չէր, որ Պարույր Սևակը իր ավարտական աշխատանքը, դիպլոմային աշխատանքը համալսարանում գրեց Վարուժանի մասին, Դանիել Վարուժանի մասին, դեռ 40-ական թվականներին, պատկերացրեք, եւ չափազանց բարձր գնահատեց։ Բայց վրա հասաւ արյունալի աղէտը։ Արտերը ներկվում էին արիւնով։ Բանաստեղծի խօսքերով ասած, կեանքը մորթւում էր արտերի մէջ, միտքը՝ գանգի մէջ։ Այս ողբերգական օրերի զոհերից մէկը դարձաւ նաեւ հանճարեղ գրողը Վարուժանը։ Մի 5 հոգիանոց մի խումբ, որի մեջ էր նաև Ռուբեն Սևակը, նույնպես տարաբախտ մի բանաստեղծ, Չանգրեի կոչված ձորում, այն կարգը, որով նրանց տեղափոխում էին, իբր թե ուրիշ տեղ պիտի տեղափոխեին, հանկարծ ճանապարհին ավազակներ են հայտնվում։ Ուղեկցող զինվորները բանից անտեղյակ փորձում են պաշտպանել, բայց նրանց հրամանատարը հասկացնում է, որ իրենք գործ չունեն։ Մի կողմ են քաշվում եւ հանում են կարգից, այդ հինգի միասին տանում են։ Հետագայում հուշ է թողել այդ մասին այն թուրք կառապանը, որ նրանց տեղափոխում էր ճանապարհին։ Շատ մինչև հիմա էլ ես դժվարությամբ եմ կարդում այդ տողերը, թե ինչպես էր վարվել նրանց հետ։ Կապում են ծառերին, մերկացնում են եւ դանդաղ հոշոտում են պարզապես։ հետաքրքիր է, որ թուրք Կարապանը ասում է, որ դրանցից մենակ Վարուժանն էր, որ ձեռքերը, ոտքերը կամած փորձում էր դիմադրել։ Այսպիսի վախճան է ունեցել Վարուժանը։ Հակոբ Օշականը հիշում է. 1915-ին Վարուժանը տեսա վերջին անգամ։ Ռուբեն Սևակի տունը, Բերա։ Քաղաքը անճանաչելի էր դարձել, ու մեկէ ավելի գրողներու մասնակցությամբ սեղանի մը գլուխը անիկա բաժակ մը գինի պարպեց մեր գրականության ու կարդաց իր կարմիր հողը։ Չեմ կրնար մոռնալ կրակը, որ ձայնն ու դեմքը առած էր իր մեջ, երբ քերթվածը կը հորիներ մեր ամենուն հիացման առջև։ Անոր մարմինը ճշմարիտ նվագարան մըն էր, ու բոլորս ալ զգացինք, թե հին օրերու ներշնչյալները, տեսանողները տարբեր տեսակի արարածներ ըլլալու չէին, քանի ան որ ահա իր գրածը լապրեր մեր առջև այդքան անդիմադրելի խռովքով մը։ Եւ այսօր, երբ որ ընդհանրապես մենք նայում ենք հետադարձ հայացքով մեր պոեզիայի այդ շրջանին, ապա նկատելի է դառնում, որ լավագույն փաղանգը գրողների, պոետների, Գրիգոր Զոհրաբը, Սիամանթոն, Վարուժանը, մյուսները, Երուխանը, եւ հատկապես ես այն անունները եմ տալիս, որոնք նահատակները դարձան 15-ի ծանր այսպես եղեռնի, այդ բոլորի մեջ Վարուժանը բարձրանում էր եւ իսկապես մեծագույն դեմքն էր այդ օրերի մեր գրականության եւ դարձավ մեծագույնը, ընդհանրապես մեծագույններից մեկը բոլոր ժամանակներում։ Մեծանուն հայը, արևմտահայ գրականության հանճարեղ բանաստեղծ Դանիել Վարուժանը, երբ նահատակվեց, վերջին հայացքն ուղղված էր ապագային, շուրթերի վրա սառած նրա մարգարեական տողերը։ Ով դար ապագան։ Արփագունդի մը նման արշալույսված արգանդետ պիտի ելե շողարձակ, ով դար հուսագեղ, դու մարդկության առավոտ։ Դանիել Վարուժան։